Իսկ ստեի այդ տարածքի եղած այդ հածալ խոտը ոչ մեկին դա այդքան կարևոր չի։ Դու դեպես է կարծում, բայց բնապահպանները եւ քաղաքացիներից շատ-շատ են։ Ո՞նց շատ-շատ նա մյուտ կտակ դենակ այդ շատ-շատ 20% նա։ Նախին օպերանից։ Այո, 20% նա։ Շատ ափսոսում եմ, որ դա լուսանկարա եւ այնտեղ երարը։ Այս ժամանակ որ քուրճա կարմաս 3 ռուբլի է, մի մոռացի, ներդեմ քեզ։ Այս ժամանակ կարմաս 3 ռուբլի է։ Եմ ոխտ աշխատավարձ էի ստանում, թոշակ ստանում ես հիմա մորկու նորմալ է։ Եղբայր Նիրոբ է։ Եթե ինչ-որ բան եք ուզում, բանավիճելու ես պատրաստ չեմ կնել։